Բարեձեզ դուք դիտում եք տեսանկյուն հաղորդաշարը, իսկ տեսանկյունը նախընտրական քարոզչության շրջանակներում է։ Ներկայացնեմ տեսանկյան հյուրերին։ 5165 ազգային պահպանողական շարժում կուսակցության վարչապետի թեկնածու Կարին Տոնոյան եւ նույն շարժման կուսակցության падգամավորի թեկնածու Մենուա Սողոմոնյան։ Ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ եմ հրավերնելու համար։ Արտահայտ ընտրություններ են, բայց արտակարգ օրակարգով։ Որը սա միայն օրենսդիրում մանդատներ ունենալու ընտրություն չի։ Քարոզարշավի 12-օրյա ընթացքը ինչ ցույց տվեց ձեր շարժմանը, արդյոք քաղաքացիական, հասարակական գիտակցումը նույն մոտեցում ունի, ինչի համար մենք գնում ենք արտահայտ ընտրությունների։ Խնդրեմ։ Ես խոսեմ, որովհետև իրոք շատ ասելիք կա այդ առումով, որովհետև իրոք անհանգստանալու բան կա այս պահին, եւ ինչպես դուք նշեցիք, քաղաքացիների գիտակցությունը ցավոք այն մակարդակին չէ, որ կկատարի ճիշտ ընտրություն, եւ այդ վախերը այսօր ապրում է յուրաքանչյուր գիտակից քաղաքացի, որովհետեւ այս ընտրությունները իրականում ես պայմանական կոչել եմ վրեժի ընտրություններ, որովհետեւ հիմնական խաղացողները, այսպես կոչենք նրանց, իրականում ավելի շատ վրեժ են լուծում իրարից, եւ նրանց ընտրողներն էլ ավելի շատ ընտրում են իրենց թեկնածուներին, որպեսզի այսինքն մյուսից վրեժ լուծի։ Եվ սա շատ ցավալի է, որովհետեւ այն պահին, երբ որ մեր հայրենիքի ճակատագիրն է դրված եղանին, մարդիկ պարզապես այսպիսի զգայական դաշտում եւ պատերազմից հետո վիրավոր իրենց զգայական վիրավոր դաշտում ավելի շատ ուզում են ենթագիտակցորեն ուզում են, որ արդարադատություն լինի եւ վրեժ լուծվի։ Եվ հենց այս ելակետից էլ իրեն գնալու են ընտրության, որը վախենամ թե շատ վատ կազդի մեր հետագա ճակատագրի վրա։ Ամեն դեպքում հույս ունենք, որ գիտակից մասը գոնե կհասկանա, որ նախ պետք է բոլորը գնան, որովհետև մենք տեսնում ենք, որ հասարակության մի զգալի խավ այնուամենայնիվ չի վստահում բոլորի ոչ ոքի եւ չի ուզում գնալ ընտրության, բայց նրանք պետք է գիտակցեն եւ մենք այսօր մեր վերջին եթերն հնարավորությունն է սա, մեկ անգամ եւս օգտագործեմ այդ եթերը, այդ հնարավորությունը խնդրելու բոլորին, որ անպայման գնան, որովհետեւ չգնալ նշանակում է ձայնը տալ գործող իշխանությանը, իսկ մենք գիտենք գործող իշխանությունը ինչ է բերել մեր երկրի գլխին եւ նրա մնալու դեպքում ինչ հետևանքներ կլինեն։ Ամենուր մարդկանց կրթական, սա 30 տարվա կրթական մակարդակի անկման հետևանքն է, որ վերլուծական միտքը համարյա չի աշխատում եւ մարդիկ ավելի շատ հենց զգայական դաշտով են գնալու, որը շատ վտանգավոր է։ Դրա համար ես խնդրում եմ բոլորին, որ ընտրության գնալիս ոչ միայն զգայականը լինի, այլ գնան խղճով ընտրելու։ Ընդ որում, ոչ թե միայն իրենց անհատական խղճով ընտրելու, այլ ազգային հավաքական խղճին տուրք տան, որովհետև այս պահին որոշվելու է ազգի ճակատագիրը, որոշվելու է մեր պետության ճակատագիրը, որոշվելու է մեր հայրենիքի ճակատագիրը եւ մեր զավակների ապագայի ճակատագիրը։ Իսկ այդ ապագայում գոնե մեր ուժը հին ուժերից որևէ մեկին չի ուզում տեսնել, որովհետև վերադարձ անցյալ չպետք է լինի։ Նոր Հայաստանը պիտի կառուցեն նոր, մաքուր, ազնիվ, արդար ձեռքեր Հայաստանի նոր զավակները, որոնք կարող են նվիրվել Հայաստանին այնքան, որ իրենց եսից վեր դասեն, անձնակենտրոն չլինի իրենց նվիրումը եւ հանուն հայի եւ Հայաստանի ապրեն։ Տիկին Տոնոյան, մի կարծիք, այսպիսի կարծիք եք հայտնել, որ անկախ որ բևերից կլինի, բայց գրագետ Հայաստանի քաղաքացիները եւ երկրի փրկության համար պայքարող քաղաքացիները թող հավաքվեն եւ այս երկրի ճակատագիրը պետական մոտեցումը ցուցաբերեն։ Այո, մեր շարժման հենց սկզբունքն է, երբ որ ասում են դուք ինչպես եք համերաշխություն առաջացնելու, համերաշխության բերելու մեր ժողովրդին, որովհետև այս պահին տեսնում ենք ինչպես է բզկտված, եւ ես այստեղ ուզում եմ նշել նաեւ ինձ անդադար հանգստացնում է գործող իշխանության
գովազդային այդ պաստառի վրա մեր դրոշի բզկտվածությունը, որովհետև իրենք միշտ սիմվոլներով են գործում եւ ես մտածում եմ, որ դա էլ է սիմվոլիկա, եւ այս բզկտված դրոշը պետք է նորից վերանորոգվի, բզկտված ժողովուրդը նորից իմի պիտի գա եւ դրա միակ տարբերակը երկնային է, որ մենք պիտի փշրենք բոլոր այն անջրպետները, որոնք կառուցել են այս տարիներին եւ պրոֆեսիոնալները անկախ նրանից նրանք որ կուսակցության մեջ են եղել, ում գաղափարներին են դավանել, ընդհանրապես կարևոր չէ դա, չպետք է կարևորել դա եւ պետք է պրոֆեսիոնալների թիմ հավաքել միայն մեկ պայմանով։ Ես միշտ սիրում եմ նշել եւ դա շատ կարևոր է, որ յուրաքանչյուր ոք, ով իր գործունեության անցյալում, իր գործունեության ընթացքում ապացուցելի վնաս չի պատճառել իր հայրենիքին, իր պետությանը, նա իրավունք ունի մասնակցելու եւ մեզ համար գոնե բոլորովին կարևոր չի լինի, թե մինչ այդ նրանք որտեղ են աշխատել, ում են ծառայել կամ եթե պրոֆեսիոնալ է, եթե ունի հնարավորություններ, ուրեմն ունի նաեւ իրավունք ծառայելու, որովհետեւ սա էլ շեշտեմ, ուրեմն, որովհետև մենք գիտենք, որ շատ պրոֆեսիոնալներ, մարդը պրոֆեսիոնալ է պիտի աշխատի։ Այս կառավարությունը կլինի, այն կառավարությունը կլինի, ինքը իր աշխատանքը պետք է անի։ Հետևաբար ցանկացած պրոֆեսիոնալ, ցանկացած մարդ, որը սիրում է իր աշխատանքը եւ լավ է անում իր աշխատանքը, իհարկե միշտ էլ կուզենա, որ աշխատի շատ ավելի արդար միջավայրում, շատ ավելի ոչ կոռումպացված միջավայրում, արդար քրտինքով իր, եւ մենք այդ հնարավորությունը պետք է ստեղծենք նրանց համար։ Այս ամոթի, այս արժանապատվության, այս պակասի, այս նվաստացման մթնոլորտը Հայաստանից պետք է վերանա եւ բոլորը ուղղակի միասին մոռանալով, որ անգամ այս ընտրության այս քարոզարշավի ընթացքում թշնամացել են իրար հետ, չգիտեմ, մի ընտանիքի անդամներն են անգամ թշնամացել, միասին պետք է լսվենք մեր հայրենիքը կառուցելու։ Շնորհակալ եմ, մենա շատ հետաքրքիր ու վտանգավոր մի բան կա այս սոցիոլոգիական հարցումներ մի քանի օր առաջվա, ընդամենը 2-3 օր առաջվա 41%-ից ավելին չկողմնորոշված է թե ում է ընտրելու 9.5% չի գնալու ընտրության, չի ընտրելու որևէ մեկին, սրա վտանգները որոնք են։ Սա ինքնին խոսում փաստ է, որ անգամ այս ծայրահեղ ծանր իրավիճակում երբ որ ընտրություններից կարող է կախված լինել ոչ թե երկրի հետագա զարգանալ, չզարգանալու ընթացքը, այլ պետության գոյությունը, անգամ այս իրավիճակում մարդկանց հիասթափվածությունը ունի այնքան բարձր տոկոս, որ մարդիկ անգամ դա հաշվի չեն առնում, որ իրենց չմասնակցելով եւ փաստորեն ջուր լցնելով գործող իշխանությունների ջրաղացին, հնարավորություն տալով նրանց վերարտադրվել, այդպիսով պետականության վերջին, պետականության կործանման իրենց նպաստը կբերեն եւ ես երկրորդում եմ Տիկին Տոնոյանի խնդրանքը, հորդորը, որ անպայման սիրելի հայրենակիցներ, շատ ենք խնդրում ձեզ գնալ եւ մասնակցել։ Մենք հասկանում ենք, որ դուք այս տասնամյակների ընթացքում եւ հատկապես վերջին 3 տարում շատ եք հիասթափվել, որովհետեւ 3 տարի առաջ շատ ողջևորված էիք, իսկ հիմա ահավոր հիասթափվել եք։ Այդուհանդերձ ամեն ինչ չէ որ ավարտված է, իսկապես մարդիկ կան, սրտացավ մարդիկ կան, մեր նման մարդիկ, ովքեր որ թողել են իրենց հանգիստ կյանքը, որտեղ հարգանքի ու ծափերի էին միշտ արժանանում եւ մտել են մի միջավայր, որտեղ որ դժվարություններ են, շատ փշոտ ճանապարհ է եւ անշնորհակալ գործ է, բայց դա հանուն մեր եւ ձեր երեխաների է արվում, մեր մատաղ սերնդի է արվում եւ որպես ներողություն եմ խնդրում այդ համերաշխության վերականգնման առարկայական մենք օրինակներ ունենք մեր ծրագրի մեջ, մասնավորապես Արցախի հարցում մենք նախատեսում ենք, որ Արցախի հարցի լուծման մեր տակտիկան պետք է լինի հետեւյալ կերպ, բոլոր քաղաքական ուժերից հատկապես որոնք ներկայացված կլինեն խորհրդարանում, խորհրդարանական ուժերի ղեկավարները եւ բոլոր նախկին եւ ներկա բանակցողները Արցախյան հարցում, ովքեր որ իրենց մեջ կրում են Արցախյան բանակցությունների ինստիտուցիոնալ հիշողություն, պետք է պարտադիր կերպով հանդես գան մի հարթակի մեջ եւ բոլորի գործողություն, այսինքն Արցախյան հարցի լուծման ռազմավարությունը լինի վերքաղաքական, որպեսզի այդ հարցը չդառնա տարբեր տիպի շահարկումների, ներքաղաքական պայքարի առարկա։ Մենք մեր ծրագրի մեջ մասնավորապես այդ նորամուծությունը առաջարկել ենք։ Ծրագրերի մասին ներքին ճգնաժամը, արտաքին դիվանագիտությունում այս պարտությունը եւ այլն Հայաստանին պետք է նոր ուժեր եւ այդ ուժը 5165 շարժումն է։ Բայց այս նախընտրական ընթացքը ինչ է ցույց տալիս, որ
երկու ուժերի, ներկայ ու նախկին ուժերի պայքարը եւ ձեր նման նոր քաղաքական ուժերի ծրագիրը ասելիքը տեղ չի հասնում։ Շատ ճիշտ նկատեցիք, մեր նման ուժերում, մեր ուժում եւ մեր նման ուժերում աշխատում են կան մարդիկ, ներկայացված են մարդիկ, ովքեր որ պետության գործունեության տարբեր ասպեկտների մեջ ներկայացված են եղել իրենք որպես գործ անող, այսինքն իրենք տիրապետում են ինֆորմացիային, իրենք տիրապետում են թե մեխանիզմներ, ինստիտուտներ ինչպես են աշխատում։ Իրենք պարզապես մասնագիտական շրջանակներում են ճանաչված, հանրային մեծ ճանաչելիություն չունեն, իհարկե բացի մեր շարժման առաջնորդից Կարին Տոնոյանից եւ Արսեն Գրիգորյանից, բայց դա ամենևին էլ չի նշանակում, հա, որ այսինքն միևնույն ժամանակ հասարակության հատկապես գիտակից մի հատված ասում է, որ մեզ նոր ուժեր են պետք։ Հիմա եւ մենք գալիս ենք եւ մեր ծրագրերը փորձում ենք առաջադրել։ Բայց տեսեք ինչ է տեղի ունենում։ Հանրային հեռուստատեսությունը, երբ որ նայում ենք, ամենամեծ սփռում ունեցող հեռուստատեսությունը, որ նայում ենք, տեսեք ինչ անհավասար է բաշխում ժամանականակը գործող իշխանությունների եւ մնացածի։ Կամ երեկվա բանավեճը, տեսնեք ինչպիսի նախապես մշակված հարցեր է տրվում հոգուտ գործող վարչապետի եւ նայել իր մոտ արդեն նախապես ունեցած հարցի պատասխանների հետ կապված ինչ որ թվեր մշակած, ստեղծվում է ինչ որ պատրանք, ստեղծվում է, այսինքն մանիպուլյացիա է նաեւ տեղի ունենում, ինչ որ այդպես ել ավելի հնարավորություն չտալով նոր ուժերին դրսևորվելու եւ երկրորդ կարեւոր հանգամանքը դուք նշեցիք սոցիոլոգիական հարցումների մասին։ Այդ սոցիոլոգիական հարցումները եւս շատ վարպետորեն օգտագործվում են նոր ուժերին պատվիրված են ուզում եք ասեք։ Այո։ Ես այն թվերը, որ ասում են այս քաղաքական ուժին այսքան ձայն, ես դրանց ուշադրություն չեմ դարձնում։ Իմ համար էական է։ Կողմնորոշվել, չկողմնորոշվել, չմասնակցել, ասում եմ բոլորին դեմ եմ գնալու կամ այնպես եմ անել, որ քվեաթերթի կանվավեր լինի։ Սա եւս քաղաքացիական գիտակցության է կամ ընտրողի քաղաքացու ճիշտ մոտեցում է։ Այո, սա հենց Ես վերջին 3 տասնամյակներում Տիկին Տոնը ասաց մեր կրթամակարդակի մասին խոսքը։ Կրթության խնդիրն է։ Կրթության խնդիրն է, որ այդպես։ Եվ ոչ միայն, եթե թույլ կտակ ոչ միայն կրթության, այլ եթե մենք նայենք ընդհանրապես մարդուն կրթում է ոչ միայն դպրոցը կամ բուհը, այլ մարդուն կրթում է նախ եւ առաջ միջավայրը։ Ինչպիսի միջավայր ենք մենք ստեղծել մինչ հիմա մեր երկրում։ Սկսենք հեռուստատեսությունից, վերադառնանք փողոց, ընդհանրապես անձնային միջանձնային հարաբերություններ։ Մենք արդեն տարիներ շարունակ մեր հեռուստաեթերից ամենօրյա աղբ ենք լսնում մեր ընտանիքներ եւ հիմա էլ առավել եւս հիմա այս ընտրության օրերին ես կարծում եմ որ յուրաքանչյուր մանկավարժ կարող է ուղղակի դատի տալ այս քարոզարշավի որոշ մասնակիցների, որոնք պարզապես ամեն օր փշրում են այն ահռելի արածը ուսուցիչների, որոնք իրենք տարիներով են արել, որովհետև դուրս եկեք փողոց եւ կտեսնեք երեխաները ամեն օր օգտագործում են նույն խոսույթը, ինչ որ օգտագործում են այսօր հիմնական քարոզարշավի մասնակցող հիմնական խաղացողները, եւ սա ուղղակի աններելի հանցանք է մեր կրթության, մեր սերունդի եւ մեր մանկավարժության դեմ ընդհանրապես եւ կարծում եմ յուրաքանչյուր ուսուցիչ նախ եւ առաջ պատվախնդրորեն արժանապատվորեն պիտի մոտենա սրան եւ իր պահանջը տնի։ Գիտեք, մենք ես նաեւ հիմա որպես մանկավարժ խոսեմ, հա, մենք երբևէ մեզ 30 տարի սովորեցին դրան, որ մենք լուր պիտի կատարենք միայն, մենք լուր կատարող ենք, միշտեր նորից մեջ բերեմ Չերչիլի խոսքերը, յուրաքանչյուր ուսուցիչ ունի շատ ավելի մեծ իշխանություն, քան թե ցանկացած վարչապետ։ Վարչապետները կարող են միայն երազել դրա մասին։ Ուսուցիչը պետք է դառնա պահանջատեր, որովհետև ուսուցիչն է ի վերջո կրթում սերունդ եւ իրականում ինքն է գլխավոր հիմնաքարը երկիր կառուցելու եւ եթե այսպիսի վարք է դրսևորվում, մենք մեր ձայնը պետք է բարձրացնենք անպայման։ Իսկ ընդհանրապես, եթե վերադառնանք նորից այդ 30 տարիներին, մենք մշակութային դաշտում ահռելի պարտություն ենք կրել։ Մեզ հրամցրեցին տարաբնույթ հաղորդումները, որ մեր ընտանիքները տեսնում եք հեռուստաեթերից ինչ է ցուցաբերվում, որ մեր ընտանիքը խայտառակ վիճակում է, մեր լեզվական մշակույթը խայտառակ վիճակում է, ցանկացած քաղաքից քաղաք տանող ճանապարհ, անգամ արդեն գյուղական համայնքներում հայոց լեզուն անկյուն կշտված արդեն լեզու է դարձել, իշխում է լատիներենը, եւ այս ամենը մեզ օտարացրեց մեր ինքնությունից, մեզ օտարացրեց մեր ինքնությունից, եւ հիմա մարդիկ արդեն դադարել են մտածել, որ
Գիտեք, հնարավոր է մենք ապրենք վաղը շատ զարգացած երկրում, դա ճանապարհները բացենք, հա, հարուստ ապրենք, ի վերջո կապիտալ կլսվի, հիմա թուրքական կլինի, ադրբեջանական կլինի, թե այլ կապիտալ կգա, բայց մենք այդ երկրում այլևս հայ չենք կարող լինել, եթե այսպես շարունակվի։ Այսինքն 5165 շարժումը նաև հատուկ իր ծրագրում շեշտադրում ունի կրթահամակարգի, արժեհամակարգի բարելավման, այսինքն ազգային արժեքներ։ Ունենք այն սերունդը, որը կպահպանի ազգային արժեքները, իսկապես, երբ այսօր այլ արժեհամակարգեր են մուտք գործում, եւ սերունդը, երիտասարդությունը այդ հովերով է ավելի շատ տարված։ Դա էլիտայի ձեռքբերումն է կամ բաց թողումն է, տվյալ դեպքում բաց թողումն է։ Եթե մենք նայում ենք այսօրվա գործող վարչապետը ուղիղ եթերում հայհոյանք է անում, ցենզուրայից դուրս խոսք է ասում եւ ինչպես Տիկին Տոնյանը նշեց, պետք է չէ որ մի օր աշակերտը հարցնի իր ուսուցիչին, ասի ինչի է այդպես ասում, ինչ պետք է պատասխանի ուսուցիչը։ Այսինքն երբ որ էլիտան իր առջև դնում է խնդիր դաստիարակել մատաղ սերնդին ազգային արժեքաբանությամբ, հա, դա շատ པարզ ձևով է իրականացնում, դա կրթական ծրագրերի մեջ է արտացոլում, դա դասագրքերի մեջ է մտցնում, դա հեռուստա նյութերի մեջ է մտցնում, ռադիոյի մեջ է մտցնում։ Մենք հեծանիվ հորինելու խնդիր չունենք, նայենք մի հատ խորհրդային մեր անցյալը եւ տեսնենք։ Էլիտան խնդիր էր դրել կառուցել կոմունիզմ եւ խնդիրը իջեցվել էր մինչեւ դպրոցի մակարդակ, մինչեւ դասագրքերի մակարդակ։ Ամեն ինչ པարզ հասկանալի արվում էր։ Հիմա մենք կարող ենք խնդիր դնել ունենալ ազգային եւ համամարտկային արժեքները ներդաշնակող, բարձր ճաշակ ունեցող, ազգային կյանքով ապրող, բայց նաեւ ժամանակակից գործիքակազմ կիրառող քաղաքացի կարող ենք չէ դնել այդ խնդիրը եւ իրագործել։ Ահա ցույց է տալիս իրողությունը, որ էլիտան այդ խնդիրը չի դնում։ Ես ուզում եմ հավելել, ոչ միայն իրագործել, այլ անպայման պետք է հենց ինքը իշխանությունը անձնական օրինակով ցույց տա, որովհետեւ ժողովուրդը ոչ այլ ինչ է, եթե ոչ նույն շատ նման ասենք դպրոցի աշակերտական համույթին, հա, հանրույթին։ Եվ տեսեք, դպրոցի ուսուցիչներն են ի վերջո դաստիարակում եւ իրենց օրինակով կրթում։ Կրթությունը հոմենակ գիտելիք չէ կամ ասենք իմացած այն ինֆորմացիան չէ, որ տալիս է դպրոցը։ Նույն կերպ նաեւ պետության ղեկավարությունը պիտի իր պահվածքով, իր նվիրումով, իր հարգանքով, իր նկարագրով անգամ կեսվածքով հասկանում եք ամեն ինչով պիտի կրթի իր ժողովրդին եւ դա շատ արագ կարող է տեղի ունենալ, եթե ժողովուրդը տեսնի, որ վերևում այդպիսի կարգ է գործում, այդպիսի մարդիկ են գործում, ինքը շատ արագ նմանվելու է, այնքան արագ, ինչքան արագ, որ այս 3 տարում մեր ժողովուրդը գնալով վերածվեց ատելության, չգիտեմ, իրար հոշոտող եւ ուղղակի արդեն պատշաճության սահմաններն անցնող ինչ որ հանրույթի անգամ արդեն տեսեք մենք ազգից մեզ իջեցրին ժողովրդի, հիմա արդեն հասել ենք ամբողջային մտածողության։ Սա աղետ է, սա իրոք աղետ է, որի դեմը կարող է առնել միայն այդ ամենը խորապես հասկացող, խորապես արժեհամակարգ ունեցող եւ հստակ ազգային նպատակ ունեցող քաղաքական ուժը։ Նորից կրթությունից հնարավորություններ, ինչպիսի հնարավորություններ եք տեսնում կան այդ հնարավորությունները, որ այսօր ստեղծարար միտք ունեցող սերնդին մենք ճանապարհ տանք, որպեսզի ինքը իր մտքի գաղափարները զարգացնի եւ ներդնի ցանկացած ոլորտում առավելապես այն ինչից մենք անում ենք պաշտպանական ոլորտում։ Այո, այդ հնարավորությունները կան եւ շատ པարզ փորձեմ հիմա բացատրել նաեւ մեր ծրագրի նախընտրական ծրագրում ինչպես ենք մենք դա պատկերացնում, ինչպես Տիկին Տոնոյանը նշեց շատ մի կարևոր բառ ազգային նպատակ, երբ որ մենք դնում ենք մեր ազգային նպատակը ձևակերպում ենք, թղթի վրա գրում ենք, թե մենք ինչ ենք ուզում հասնել 10 տարի հետո, 20 տարի հետո, հա, ինչպիսի երկիր ենք ուզում ստեղծել, տվյալ դեպքում 5165 շարժումը այդ ինչպիսի երկիր տեսնելու մեջ տեսնում է, որ այդ երկիրը ռազմական արդյունաբերություն ունեցող երկիր լինի, որը միայն այդ պարագայում կապահովի այդ երկրի անվտանգությունը, իսկ ռազմական արդյունաբերություն զարգացած ունենալու համար մենք պետք է մի շարք ոլորտներում, այդ թվում կրթական ոլորտում, որոշակի ուղենիշներ փոխենք, որոշակի ուղղորդող քաղաքականություն դրսևորենք։ Օրինակ, այն հատվածը, որը պատրաստում է ռազմական արդյունաբերության մասնագիտական բազան, հա, բնագիտա, տեխնոլոգիա, ճարտարագիտա, մաթեմատիկական կրթամասի ուժեղացումն է այդ ծրագրերի ավելի հրապուրիչ դարձնելը մասնագիտական ճիշտ կողմնորոշման քաղաքականություն իրականացնելով, որ այսօրվա ուսանողների 1/3-ից քիչն է այդ ուղղություններով սովորում, հա, արժեք ստեղծող ուղղություններով սովորում, եւ տեղի ունենա որոշակի այսպես տեղափոխում,
հա, ռազմական կրթության ծրագրերի ուժեղացում եւ միջին մասնաքոլեջներում եւ դպրոցներում եւ հատկապես բարձրագույն ռազմական հաստատություններում նպատակ ունենալով ստեղծել էլիտար սպայական կազմ, ես համար, որը շատ կարևոր է որպես դրույթներից, այսպես ասենք, բայց միևնույն ժամանակ այդքանով հանդերձել շատ կարևոր է, որ լավ մասնագետ ձևավորելուց բացի լավ հայ մասնագետ ձևավորվի, այսինքն այդ էթիկական կոմպոնենտը եւս անպայման շեշտված լինի կրթության մեջ բոլոր մակարդակներում, որ երեխան կրթությունը ստանալիս դա չստանա միայն չպատկերացնի, որ դա իր կարիերայի համար է միայն, իր լավ ապրելու համար է, այդ լավ ապրելը միայն նյութական իմաստով չհասկանա։ Դե այդպիսի կարիերա լավ ապրել փնտրողները, այդպիսի ուղեղները գնում են Հայաստանում նստած ուրիշ տեղի համար են ծառայում։ Հասկանա յուրաքանչյուրը, որ պետությունը իր վրա ներդրում է անում, ինքը պետք է կրկնապատիկ վերադարձնի պետության։ Սա գիտակցական մի հատ ուրիշ մակարդակ է, որ մենք այդ խնդիրը դնում ենք, որ մեր կրթության մեջ պետք է դա լինի, կրթությունը պետք է հենց այդ խնդիրը լուծի։ Եթե թույլ կտաք, ես շատ կարևոր բան ասեմ արդեն որպես հանրակրթության, մասնագետ, գործող ուսուցիչ, ես երեք էլ ասացի, բայց շատ հաճախ ես տեսնում եմ, որ դեռ դրա ընկալումը չկա, բայց սա ամենակարևորն է, այսինքն սերունդը ինքը չի պիտի հասկանա, դա պիտի կազմակերպի պետությունը, ինչպես։ Պետությունը իր ամենամեծ հարստությունը պետք է համարի մարդուն, մարդկային ռեսուրսը եւ մարդկային տաղանդը։ Եվ դրա համար ինքը կրթությունը պետք է հենց կազմակերպի այնպես, որ բացահայտի յուրաքանչյուր անհատի կարողությունները, որովհետև այդ կարողություններն են, որ հետագայում ստեղծում են գյուտեր են անում, այդ կարողություն ցանկացած ոլորտ հետագայում զարգացում ապահովում է հենց այդ մարդկային կարողությունը։ Հետևաբար պետությունը իր հարստությունը պետք է համարի այդ կարողությունը եւ դպրոցը օգտագործի որպես բացահայտող նաեւ միջավայր։ Ոչ միայն գիտելիք տվող, ինֆորմացիա տվող, այլ բացահայտող եւ գիտելիքն էլ տրված գիտելիքն ու կրթությունն էլ պետք է ուղղված լինի հենց այդ յուրաքանչյուր աշակերտի արդեն աստվածատուր ունակությունների զարգացմանը, որպեսզի հետո պետությունը ճիշտ ուղղորդի այդ երեխայի ունակությունները եւ բոլորի ունակություններն եւ օրհնվածությունը ներդնի պետականաշինության մեջ։ Անկամ ես պետական, այսինքն Եթե երեխաները, օժտված երեխաները, այս բարձր կարողություններով երեխաները, մենք գիտենք, որ մակարդակներ կան չէ օժտվածության, ընդհանուր պետք է վերցվեն պետության երաշխավորության տակ, պետք է թոշակներ տրվեն, պետք է դրամաշնորհներ տրվեն, որ այդ երեխաները չմտածեն անպայման դրսում գնալու եւ իրենց ունակությունները օգտագործելու մասին եւ պետությունն արդեն հաշվառած պետք է լինի ինքը ինչ ռեսուրս ունի եւ այդ ռեսուրսները ուր է ուղղորդում եւ եթե իր այս տնտեսության այս կամ այն ոլորտում կա այսքան մասնագետի պահանջ ինքը պիտի հայացնի արդեն հանրակրթություն եւ տեսնի որ 5 տարի հետո ինքը պիտի այստեղ բերի այսքան մասնագետ շատ առարկաների գծով մասնագետներ չունենք արդեն դպրոցում գիտեմ դա հենց դրա համար է որ պլանավորում չկա հասկանում եք մարդկային ռեսուրսի եւ մասնագիտական ռեսուրսի պահանջարկի գնահատման եւ նաեւ ձևավորման խնդիր դրված չի, որևէ տեղ դրված չի։ Ես պարզ հարց կարող եմ տալ այսօրվա կրթության նախարարությանը։ Դուք գիտեք թե ավագ դպրոցում քանի երեխա ինչ օժտվածություն ունի։ Չեք էլ մտածել դրա մասին համոզված եմ։ Բայց դրա համար է ստեղծվել այդ կրթակարգը, չէ՞, ավագ դպրոցների։ Եվ դրա համար էլ օտարները տանում են մեր ավագ դպրոցներից ուղղակի հազար ու մի գայթակղություններով մեր լավագույն երեխաներին տանում են եւ ծառայեցնում արդեն իրենց երկրների զարգացմանը։ Որևէ երկրում ուր գնաք, իրենց ցանկացած ոլորտում հայ տաղանդավոր ինչ-որ մեկին կգտնեք։ Սա մեր երկրորդ աղետն է, մենք անդադ խոսում ենք աղետների մասին, թվում է թե միայն պատերազմն է աղետ։ Ոչ, պատերազմը արդեն հետևանք է, այս ամենի հետևանքն է։ Դրա համար հենց հիմքից պետք է երկիրը կառուցել ճիշտ, որ հետո չգանք հասնենք պատերազմին։ Դե այդ ուղեղները որ մնան, մենք եւ պատերազմին համապատասխան պատրաստված կլինենք, եւ նաեւ բոլոր ոլորտներում պատրաստված կլինենք։ Նաեւ 5165-ը այսպիսի շեշտադրում ունի ինքնապաշտպանություն։ Իսկապես մենք այդ ունակ ենք ինքնապաշտպանվելու, երբ երկու ազգ մեկ պետություն մեր դեմ էր դուրս եկել։ Մենք ունենք իհարկե ինչի մասին է խոսքը։ Մեր պատմությունը, հայոց պատմությունը ինքնապաշտպանության մասին, այդպես եղել է եւ այդպես էլ կա եւ այդպես էլ լինելու եւ պետք չի դրանից խուսափել, բայց նայած թե ինչ տեսանկյունից ենք հարցին նայում, շատ պրիմիտիվ հանգամանքներ կան։ Երբ այսօր մեր անվտանգության ապահովման համար տարբեր վեկտորներ ենք հետո ունենք նոր ձևավորված առաջնագիծ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերի եւ այո Քաշաթաղի
քարվաճառի շրջանների միջև եւ նոյեմբերի 9-ից հետո այստեղ աշխատանքներ չեն տեղի ունեցել։ Տիկին Տոնոյանը քանի անգամ գնացել է այնտեղ, տեսել է ինչ ահավոր վիճակներ է։ Պարզապես չխոսելն էլ է անիմաստ էս մասին, որովհետեւ այնպես չի որ ադրբեջանցիները այդ ամեն ինչը չեն տեսնում։ Շատ լավ էլ տեսնում են, նրանց աչքի առաջ է այդ ամեն ինչը։ Ադրբեջանցիները ամեն ինչ կարողացել են կահավորել, իսկ մենք չենք կահավորում։ Բա ինչ ենք անում այդ դեպքում այդ փողերը քարոզարշավի վրա ենք ծախսում, հա։ Հրապարակներ ենք լուսավորում, հազարավոր ոստիկաններ ենք տեղափոխում։ Ինչ ենք անում, որն է մեզ համար առաջնահերթությունը։ Այսինքն պրիմիտիվ բաներ կան, որ չլուծած, հա, Սյունիքում էր դրա համար ինժեներական աշխատանք։ Պետք է մեզ այդ սարերը, դե այդպիսի հարցադրումներով մենք դրանով բթացվում է, թուլացվում է մեր հենց ինքնավարությունը, սա նպատակ է դրվում թուլացնել, բթացնել եւ երկրորդ մեր արժանապատիվ տղաները, զինվորները փառք իրենց ծնողներին կանգնած են այնտեղ նրանց տրված է չկրակելու հրամար եւ ադրբեջանցին գալիս է խփում է։ Դուք պատկերացրեք հոգեբանություն ադրբեջանցին գալիս է, նա չի գիտակցում որ կարող է կրակի, բայց եթե գալիս է խփում է, ուրեմն իմանում է որ տրված է հրաման որ չկրակի եւ գալիս է բռունցքով հարվածում է։ Սա ու մենք էլ ասում ենք հապ դու մեղավոր ես որ ադրբեջանցի զինվորը գալիս է մեր զինվորին խփում է։ Ես այդ մասին եթե կարելի է նույնպես տեսակետ հայտնեմ, ուրեմն հենց այն որ իրենք այսպես մեր կրթության գլխավոր գործիչները, փոխնախարարի կարգավիճակով այսպես նժդեհի դեմ են եւ նժդեհին թշնամի են համարում կամ ֆաշիստ են համարում, հենց սա ապացուցում է այն, որ իրենք շատ լավ գիտեն, թե նժդեհը ինչ կարող է տալ այս ժողովրդին եւ նժդեհյան ուսմունքը ինչպես կարող է ժողովրդին բերել այդ հոգեբանությանը, որ դու ես նախ եւ առանց քո պաշտպանը եւ չկա մարդկային կարողության սահմաններ եւ մենք այո այն ազգը ցանկացած մարդ անգամ եթե իր հույսը դնում է որ ուրիշը իրեն պաշտպանի ինքն ինստինկտյան իրեն ստրուկի է վերածում եւ մենք եթե չենք ուզում ապրել սրա ինչու մենք հիմա այս նվաստ վիճակում ապրում որովհետեւ բզներս անդածռում ենք կամ արևմուտք կամ հյուսիս կամ արևելք թե մեզ ով կօգնի բայց օգնում են նրան ով նախ ինքն է ուզում իրեն օգնել շատ կարևոր է որ դու հոգեբանորեն քեզ տրամադրես որ դու ես քեզ պաշտպանելու իսկ երբ որ դու արդեն այդպիսի ինքնահարգանք կդրսևորես որ դու կարող ես եւ ուզում ես քեզ պաշտպանել հստակ կգտնվեն եւ դաշնակիցներ եւ աջակիցներ բայց որոնք այլևս քեզ չեն թելադրի իրենց շահերից ելնող տեսակետներ այլ հաշվի կնստեն նաև քո շահերի հետ։ Հիմա այս մեզ բերել հասցրել նրան իրավիճակում, որ մեր կարծիքը հաշվի չեն էլ առնում։ Տեսեք, Արցախը լրիվ դուրս է մնացել բանակցություններից։ Նոյեմբերի 9-ի թղթի վրա Արցախի կարծիքի հետն անգամ չկա։ Հիմա արդեն նույնիսկ Հայաստանը այլևս այո, թեմա չկա։ Հիմա այլևս Հայաստանի կարծիքն էլ չեն հաշվի առնում։ Գնում են միասին են որոշում Ադրբեջանի նախագահն ու Թուրքիայի նախագահը Շուշիում որոշում էին Հայաստանի ճակատագիրը, եթե դուք նայեք, այդ բոլոր իրենց համաձայնագրի բոլոր կետերը ուղղված էին Հայաստանին, Հայաստանի դեմ էին դրանք։ Մենք այնքան չկանք արդեն հասկանում եք, մեր իշխանությունը մեզ այնքան է արդեն իջեցրել մեր եւ արժանապատվությունը միջազգայինորեն դրսևորվող եւ մեր պաշտպանունակությունը իջեցնելով այսպիսի ծայրահեղ մակարդակի պարզապես մարդը ստեղծում է իրավիճակ, որ մենք ցույց տանք, որ մենք ընդհանրապես սպասում ենք, թե մեզ ով տեր կկանգնի։ Մենք մեր ձեռքով, այսինքն մեր իշխանությունը մեր ժողովրդին որպի կարգավիճակ է տվել եւ սպասում են, թե մեզ ով տեր կկանգնի։ Սա անթույլատրելի է ուղղակի եւ իհարկե մենք կարող ենք։ Այն մարդը, որը չի ուզում պարտվել, երբեք չի պարտվում։ Եվ այն մարդը, որը արժանապատվություն է ցույց տալիս, նրան ի վերջո սկսում են հարգել եւ նրա հետ սկսում են ընկերանալ։ Ավարտենք զրույցը։ Անկախ ընտրությունների երգից ամենակարևորը այն մթնոլորտն է, որ պիտի ձևավորվի ընտրություններից հետո։ Ընտրություններից առաջ, վաղը արդեն դրության օր է։ Ինչ ունեք ասելու ձեր ընտրողին։ 2 րոպեի սահմաններում։ Սկսեմ շատ կարճ եւ Տիկին Տոնոյանը ամփոփի, ես ուզում եմ, քանի որ այս պահին Գյումրիում ենք գտնվում, ես ուզում եմ դիմել իմ շատ սիրելի գյումրեցի ուսանողներին, ում որ դասավանդել եմ Երևանի պետական համալսարանում եւ դասավանդում եմ։ Երբեք դուք գիտեք, որ ես լսարանում քաղաքականության թեմայով չեմ խոսել, իմ դիրքորոշումները լսարանում չեմ ասել։ Չգիտեմ ինչ գիտելիք եք ինձնից ստացել, բայց միշտ արժանապատիվ կեցվածք եմ ձեզ մոտ դրսևորել։ Հիմա ես ձեզ խնդրում եմ մի բան, չեմ խնդրում, որ գալ ընտրել 5165-ին։ Խնդրում եմ, որ դուք չդրսևորեք անտարբերություն եւ ձեր ծնողներին, եղբայրներին, ընտանիքի մյուս անդամներին եւս խնդրել
որ անպայման մասնակցել ընտրություններին եւ քվեարկել, ինչպես Տիկին Տոնոյանը ասաց, խղճով եւ վերլուծելով, սիրելի ուսանողներ, վերլուծելով այն, ինչ որ ձեզ ասում են, միայն դա լսելով չգնալ ընտրության, այլև դրա հետ բազմաթիվ փաստեր համադրելով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ես էլ կփորձեմ դիմել 10 տարի շարունակ Հայասպետ հպստախավին մասնակցել են Գյումրիից տարբեր դպրոցներ, շատ լավ արդեն բարեկամացած հարաբերություններ ունենք մենք եւ արդեն համարյա հարազատներ ենք դարձել, այն ամենայնիվ դիմում եմ բոլորին եւ նրանց եւ բոլորին հիշում եք մենք եւ Արևմտյան Հայաստանում ենք շրջագայել եւ մեր երկրի տարբեր վայրերում ենք միասին գիշերներ արշավային խարույկի շուրջ անցկացրել եւ երկար ժամերով զրուցել ենք հայրենիքի հայրենասիրության մասին։ Պահն է, որ այդ բոլոր զրույցները ձեզ հիշեցնեն, որ հայրենիքի ճակատագիրն է դրված սեղանին։ Վաղը լռության օր է, բայց իրականում վաղը իմ հոգու գոռոցի ճիչի օրն է եւ ես բոլորիդ անձայն ուղակի անընդհատ կկոչեմ ու կկանչեմ, որ խնդրում եմ գնացեք, ընտրությունը կատարեք եւ ընտրեք ձեր խղճով, ընտրեք անպայման ազգային խղճով։ Մի պահ մոռացեք, որ դուք միայն ես եք, մի պահ հասկացեք, որ մենք ազգի ճակատագիր ենք որոշում եւ ընտրություններից հետո կլինեն բախումներ, թե չեն լինի, նաեւ մեզանից է շատ կախված, ինչպես մենք կմասնակցենք այն ընտրություններին, դրանից հետո էլ կլինի նաեւ հետընտրական գործընթացներ։ Շնորհակալ եմ։ Այսքանը տեսանկյան հյուրերն էին 5165 ազգային պահպանողական շարժում կուսակցության վարչապետի թեկնածու Կարին Տոնոյանը եւ 5165 ազգային պահպանողական շարժում կուսակցության падգամավորի թեկնածու Մենուա Սողոմոնյանը։ Հաջողություն ձեզ։